Նախավերադառնանք այդ անընդհատ շարունակվող փետրվարյան դեպքերին։ Փետրվարին Մերձավան գյուղում տեղի ունեցած այդ դժբախտ միջադեպի ժամանակ, երբ տեղի ունեցել անկարգություններ, որի հետևանքով մեկ անձ սպանվել էր, այս պահին արդեն գործը ուղարկվել է դատարան եւ մեղադրական եզրակացությունով սպանության մեղադրանք է առաջադրվել կոնկրետ անձի։ Բացի այդ մեկ անձից, տասնյակից, մեկ տասնյակից ավել անձանց մեղադրանք է առաջադրվել ուղղակի խուլիգանություն հոդվածով, որ այդ բակում խուլիգանական վարքագիծ են դրսևորվել միայն այդ հոդվածով, եւ Վալոդյա Գրիգորյանի եղբոր նկատմամբ նույնպես բացառապես խուլիգանության հոդվածով մեղադրանք է առաջադրվել, որը միանշանակ չի ընդունվում, որովհետեւ չկա որևէ փաստ, որ Վալոդյա Գրիգորյանի եղբայրը այնտեղ է եղել։ Այս դեպքերը տեղի ունեցան մարտի 30-ի ընտրություններից շաբաթներ առաջ, եւ նաեւ առիթ եղավ Վալոդյա Գրիգորյանը այս ամենի մասով մեկնաբանություն էր տվել, որ սա բացառապես իր քաղաքական գործունեության ընտրություններից առաջ ճնշման փորձի դրսևորում է իր եղբոր ձերբակալումը, այնուհետև նաև կալանավորումը, եւ այս նորից գալով, նույնիսկ եթե իրավապահ մարմինների տվյալներն ենք վերցնում, Վալոդյա Գրիգորյանի եղբոր նկատմամբ բացառապես ուղղակի խուլիգանության մասնակցության մասով է մեղադրանք առաջադրված, եւ այստեղ չկա որևէ տրամաբանություն այդ ենթադրյալ վրեժխնդրության կապը տեսնել, որովհետեւ Վալոդյա Գրիգորյանի եղբայրը որևիցե առնչություն, այդ թվում նաև մեղադրական եզրակացության մեջ սպանության հետ կապ չունի։